Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, վերջին օրերի ընթացքում տեղի են ունենում տարբեր իրադարձություններ, որոնք բավականին լուրջ մտահոգություններ են առաջացնում մեր ժողովրդի մոտ եւ անորոշությունները շատանում են, ասեմ, որ անցած շաբաթվա ընթացքում Արցախի Հանրապետության ազգային ժողովը ընդունեց հայտարարություն, կոչ անելով Հայաստանի ժողովրդին, որ եւ իհարկե Արցախի ժողովրդին, որպեսզի տեր կանգնեն Արցախի անկախությանը, անվտանգությանը, տեղի ունեցան նաև այլ իրադարձություններ, գիտեք, որ մի քանի օր շարունակ արդեն ազատության հրապարակում ընդդիմադիր տարբեր գործիչներ, Արթուր Վանեցյանի նախաձեռնությամբ առաջինը եկան հրապարակ եւ կոչ են անում, որպեսզի ժողովուրդը դուրս գա հրապարակ եւ տեր կանգնի նորից եւ Հայաստանի անվտանգության հարցերին եւ հատկապես Արցախի անվտանգության հարցերին։ Երկու օր առաջ Մոսկվայում Հանրապետության կառավարության ղեկավարը հանդիպեց Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, թե ինչ են պայմանավորվել, մենք ուղղակի գիտենք դա պաշտոնական հրապարակված փաստաթղթերով, բայց ի վերջո պետք է այս ամեն ինչը գա իր հանգուցալուծմանը հասնի, եւ մենք պետք է ոչ թե դիտորդ հանդիսանանք, սիրելի ժողովուրդ, այլ մենք բոլորս պետք է, ինչպես ասում են, իշխանությունը ձևավորում է ժողովուրդը, իսկապես հիմա էլ մենք պետք է տեր կանգնենք, որպեսզի մենք մեր երկրի անվտանգությունը ապահովենք։ Սիրելի հայրենակիցներ, այս հարցերի շուրջը մեր տաղավարում քննարկում կազմակերպելու համար ես այսօր հրավիրել եմ, շատ բացառիկ եմ համարում, Հանրապետության երկու նախկին վարչապետերի, Հրանտ Բագրատյանին, որը պաշտոնավարել է 90-ական թվականների մինչև 96 թվականի աշունը, շնորհակալություն պարոն Բագրատյան մեր հրավերը ընդունելու համար, եւ Խոսրով Հարությունյանին, որը ինչպես եղել է վարչապետ, այնպես էլ ազգային ժողովի նախագահ, շնորհակալություն պարոն Հարությունյան մեր հրավերը ընդունելու համար։ Հարգելի գործընկերներ, առաջինս հարցախոսում եմ Հրանտ Բագրատյանին, պարոն Բագրատյան, ես ձեզ եւ նաեւ Խոսրով Հարությունյանին տեսնում եմ վերջին օրերին ազատության հրապարակում, եւ դա շատ օրինաչափ եւ բնական եմ համարում, որ դուք դուրս եք եկել, իհարկե դա առաջի օրը չէ, որ դուք ձեր ձայնը բարձրացնում եք իր պաշտպանություն հուզող բոլոր հարցերի, բայց եկեք այս անգամ ես ուզում եմ մեր քննարկման վեկտորը տանենք հետեւյալ ուղղությամբ։ Ամեն ինչ պարզ է, որ իշխանությունը իրականացնում է իր ծրագիրը։ Հիմա թե դա նրանից է, այդ ծրագրի բովանդակությունը բխում է նրանից, որ մենք այնքան թուլացել ենք եւ ռազմական տեսանկյունից եւ այլ տեսանկյուններից, որ ուղղակի ասում ենք այնքան, որ որևէ բան հարձակում մեր վրա չլինի, մենք զիջում ենք ինչ-որ բաներ, մերակ դեմ ես ձեր չտակ։ Դա այդպես է, թե չէ։ Մեկ, եւ երկրորդ, ես ուզում եմ, որ մեր հաղորդման վեկտորը գնա երկրորդ ուղությամբ։ Այ տեսեք, հիմա էլ արդեն քանի օր է ազատության հրապարակում գնում են ընդվզումներ, հասադուլավորներ, տարբեր շերտերի ներկայացուցիչներ, մեկ էլ ասում են՝ բալավ է, ժողովուրդ զարթնի էլի, եկեք էլի, ինչի՞ չէ այդ ալիքը գալի։ Հիմա ո՞նց գնահատենք այս գործընթացները, որպեսզի մենք հասկանանք, դուք որպես նաև փորձառու գործիչներ, լավ, մոտակա մեկ ամսում, երկու ամսում դուք լավ կանխատեսումներ եք անում, ինչ կարող եմ ես սպասել, խնդրեմ։ Նո, ձեր առաջի հարցի ձեր պատասխանը, ժողովուրդ, որևէ ֆորմուլա չկա խաղաղության։ Այն ֆորմուլան, որ առաջարկում է Ադրբեջան հանուն խաղաղության, դա պատերազմի ֆորմուլա է։ Այդպիսի խաղաղություն չի լինում, որ ամեն ինչը պիտի համաձայնվեք, թե չէ մենք ձեզ կսատկացնենք։ Հիմա եթե մեզ պիտի սատկացնեն, մենք պիտի պատրաստ լինենք դրան, որ մեզ չսատկացնեն։ Բայց մենք ունենք ղեկավար, որ ես բոլորը չի հասկանում։ Փաշյան, Նիկոլասը չի հասկանում։ Կարող է հասկանում այնքան թույլ ենք, որ այլ ճանապարհ չկա, մոբիլիզացիան անհնար է համարում։ Հիմա դրան ենք։ Հիմա կան դրան։ Մի րոպե ընտանենք ու իրոք թույլ ենք, որ թուրքերը մեզ կսատկացնեն։ Հիմա թուրքերը, եթե Փաշյանը տենց իրեն պահում է թույլ, թուրքերը չգիտեն, որ մենք թույլ ենք։ Գիտեն։ Ուրեմն ինչի՞ պիտի խաղաղության գնան։ Գիտեք ինչ կա, ոմանց թվում է, թե ժամանակակից աշխարհում հենց այնպես մի երկիր միսի վրա չի հարձակվում, այդ հարձակումը հարձակում չի կոչվելու, կոչվելու հակատերորիստական օպերացիա։ Այն ինչ որ հիմա ժողովուրդը գիտի, որ բանը 12000 հիմա Թուրքիան զորքամտցրել Իրաքը, հլը թողենք Սիրիան, Իրաքի ամբողջ հյուսիսը ինքն է կոնտրոլանում։ Հիմա ժողովուրդ ջան, կան ժամանակ, ընդամենը 3-4 տարի առաջ, մինչև 4 տարի առաջ, մինչև այս իշխանության գալը, կար հայկական բանակ, որ դիմագրավում էր Ադրբեջանի և ոչ մի զիջման չէր գնում։ Եթե մենք չկարողանանք մեզ պաշտպանել, գիտեմ մենք չենք պաշտպանում, մենք կորացանք, չի կարող լինել խաղաղության բանաձև։ Խաղաղության բանաձև լինում է երկու ուժերի մեջ,
Չի կարող լինել մեկ ուժի եւ մյուս ոչնչության։ Փաշյանը Հայաստանը դարձել է ոչնչություն։ Ինչու պիտի ոչնչության հետ հաշվի նստի։ Այսինքն մեկ ուժ գումարած ոչնչություն նշանակում է մեկ ուժ։ Մեկ ուժ։ Շատ պարզ է։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, որ մեր ճակատագիրը ոչ միայն Ղարաբաղը, եթե մենք տան Ղարաբաղը, այլ Հայաստանը Ադրբեջանի ադմինիստրատիվ տարածք դարձնելն է, ոչ թե Թուրքիայի։ Էսա չի կարող լինել այս տրամաբանության ներքո, հարգելի պարոն Մելքումյան, այլ կոնտեքստ իրադարձությունների այլ դինամիկ կա, հնարավոր չէ։ Եվ ուրեմն կա մեկ խնդիր. Ինչպես անենք, որ ոչնչությունը դառնա ինչ-որ բան։ Ոչնչությունը նախ մեզ դարձրել այս իշխանությունը, եւ այս իշխանության հետևորդ ժողովուրդը։ Եթե մի րոպե պատկերացնենք, դրանք իհարկե փոքրամասնություն են, բայց գնանք չափազանցությունների գիրկ եւ պատկերացնենք դրանք 80%-ն այդպիսին են, ուրեմն 80%-ը Հայաստանի քաղաքացի չպետք է լինեն։ Եթե մարդը վերակենում, ասում է Ղարաբաղը տանք հանգիստ կապրենք, բիզնեսմեն, բիզնեսմեն, ինքը չպետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ինքը պանիկա է տարածում, այստեղ պետք է մնան այնքան մարդիկ, որոնք պատրաստ են իրենց պաշտպանելու։ Եվ մի բան էլ ասեմ, նույնիսկ զինական առումով, իմ խորին համոզմամբ, Հայաստանը այնպիսի պատասխաններ ունի, որ Ադրբեջանը կամ Թուրքիան ստիպված են լինելու հաշվի նստել դրա հետ։ Եթե նրանք իմանային, որ ոնք որևէ պատասխան չենք տալի, անպատիժ կարող են մեզ տնորինել ու տիրապետել, վաղուց էին դարը։ Հիմա այս պայմաններով մեզ պետք է ղեկավար, որը մեզ համախմբի։ Անտատ ասում է, գնում եմ խաղաղության, գնում եմ խաղաղության։ Դու ով ես, որ քո խաղաղության գնամ։ Քեզ պայել իմացի։ Ինչ ա, մենք բազաներ ենք, հա, Խոսրով Մելիքովիչի հետ մենք ինչ ասում ենք, գնում ենք պատերազմի։ Բայց մենք մի բան գիտենք, որ խե մեր պատմությունը ինչքան է, հազար տարին հերիք չեն հասարակ բաներ հասկանալու։ Շատ բարի, պարոն Բագրատյան, կներեք, որ ընդհատում եմ, պարոն Հարությունյան, տեսեք, հարցադրումը հետևյալն էր, պարոն Բագրատյանը բանաձևը, ֆորմուլան շատ պարզ դրեց, ինչն է ինչին գումարվում եւ ինչա ստացվում։ Կարող է նաեւ բանաձևն է, որ ինչին ինչ-որ բանից պետք է հանես ինչ-որ բան, ոչ միայն գումարես։ Հիմա տեսեք, արդեն հիմա ապրիլն է, չէ՞, ուղիղ 4 տարի է դառնում, այսպես կոչված այդ իրադարձություններից հետո, լեզուս էլ չի պատտվում, հիմա ասեմ ինչ տիպի հեղափոխություն, և ինչ կորուստներ ունեցանք։ Այսինքն մեր նորանկախ պետության 30 տարիների ընթացքում, վերջի 4 տարվա ընթացքում, այնպիսի կորուստներ ունեցանք, որ երևի մեկ էլ 107 տարի առաջ ենք ունեցել մոտավորապես։ Աստված մի արած է, որ կրկնվի, բայց դա սցենարը մոտավորապես նույնն է, էլ ես ուզում հասկանամ, հայերը իրար նման են բոլորը, թե տարբեր են հայերը։ Ես խնդրում եմ, դուք էլ շարունակենք այս միտքը, շարժվենք առաջ եւ ֆորմուլան, այ պարոն Բագրատյանը ասեց, ինչին ենք ինչ գումարում։ Հիմա մենք ունենք ֆորմուլա, որ վատ արվում, սենց արվում, կործանալը փաստա, ի՞նչ անել։ Ես ընդամենը կարող եմ շարունակել պարոն Բագրատյանին, որովհետեւ այն մտքերը, որ շարադրում է նախկին վարչապետը, ըստ էության հանրահայտ բոլորի համար հասկանալի մտքերը։ Ավելին կարող եմ ասել, այդ օրինակ որպես, գիտեք, այդ խաղություն ասածը շատ նման է նրան, որ քունքիդ պահում է ինչ-որ մեկը ատրճանակը եւ ասում է, ասա, որ մենք խաղ ենք ապրում։ Հասկանում եք, սա էլ է խաղություն, խաղ ինչ որտերը, ստրուկները։ Գերեզմանային խաղություն էլ կա։ Խաղ են ապրում, այսինքն խաղությունը դա չի։ Խաղությունը նշանակում է կողմերը այնպիսի փոխադարձ, միմյանց վերահսկելու, հակակշռելու հնարավորություններ ունեն, որ պատերազմական, ռազմական գործողություններ իրականացնելը չի բխում որևէ մեկի շահերից։ Դա է խաղաղության բանաձևը։ Ուրիշ բանաձև չի կարող լինել։ Նաև կարող ենք ասել, որ միջուկային զենք ունենալն էլ ազսպում պատերազմները։ Ես ուզում եմ դա, տեսեք, ամբողջ 45 թվականից երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 70 տարի մեծ իմաստով, եթե ուկրաինական այս թմբիրը մի պատոնենք մի կողմ, աշխարհը այդուհանդերձ գտնում էր, գոնե մինչև 90 թվականը հաստատ, դրանից հետո էլ գտնում էր հարաբերական հավասարակշիռ պայմաններում, ինչու, որտեղ սպառնալիքները երկու կողմերի համար հավասարարժեք էին։ Այսինքն գնալ այդ հավասարակշռության խախտման ճանապարհով դա նույնն է, որ կրակես սեփական ոտքերիդ։ Սա է։ Հիմա եթե առավել եւս, եթե որից է մեկը, բայց ներսում նաեւ բանակից ազատվելու համար։ Չտեսեք, տեսեք, ես ուրիշ բան եմ ասում։ Եթե որից է մեկը, ինձ որպես քաղաքացի, քաղաքացու փորձում եմ համոզել, մենք պետք է գնանք խաղաղության, որտեղ թույլ ենք,
Լսեք, ես շատ պարզ հարց եմ տալիս, էլ ինչու եք ձեր ոտ ընկել։ Ճիշտ է ասում պարոն Բագրատյանը, թույլ եք, հիմա վաղուց մեզ արդեն կատոկով վրեքներուս անցել էին։ Ինչի մասին է խոսքը։ Ուրեմն դա այդպես չէ։ Կրկնում եմ, նորից եմ ուզում արձանագրել, խաղություն հարավ է միայն մեկ պարագայում, եթե կողմերը, որոնք ձգտում են խաղաղության, միմյանց, եթե կուզեք ոչնչացնելու կամ հակակշռելու, այնպիսի հավասարժեք հնարավորություններ ունեն, որ ռազմական գործողությունները ծավալելը միտքս ավարտել, որը մեկին ձեռնտու չէ, բայց հարց է առաջանում, այն առաջարկները, որ ներկայացրել է Ադրբեջանը, այն 5 կետերը, որը ոչ թե առաջարկ է, ըստ էության պարտադրանք, սա է, ուզում եք ուզեք, չեք ուզում մի ուզեք, հարց է առաջանում, ինչու ենք, ինչից ելնելով ենք, մենք համաձայնում այդ կետերին, չէ որ համաձայնվել այդ կետերին, ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ըստ էության, տեսեք, դա չեմ էլ ուզում արձանագրեմ, որ ըստ էության արդեն հայտարարել, որ Արցախն էլ տեսնում են Ադրբեջանի կազմում, սա նշանակում է ուղղակի վտանգել Հայաստանի Հանրապետության ապագան այս պայմաններում, խոսքը սրա մասին է։ Շատ բարի, պարոն Հարությունյան, պարոն Բագրատյան, տեսեք, արդեն գալիս ենք այդ կետին, որտեղից պետքա ինչ-որ պրոցես գեներացվի, մենք գիտենք, որ այդ հայտարարությունից հետո նշաձողի հետ կապված, չեմ ուզում մանրամասներ ասեմ, հիմա իրանք ոնց որ հետ են այսպես զատնի դնելու տիպի բան, պարոն Բագրատյանն էլ երեք շատ կոշտ ասեց, որ չէ, դուք ճիշտ չեք հասկացել, դա նրանք են ասել նշաձող, բայց մենք հենց չենք պատասխանել նշաձողի մասին, բայց արդեն եթե 100,000 որ մարդիկ հասկացել են, որ դա ասվում է նրա մասին, որ Ադրբեջանը Արցախը մնում է Ադրբեջանի կազմում, այսինքն բացատրեք նենց կամ ասեք հստակ, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, որևէ քաղաքական գործիչ, քաղաքական մեծամասնության, դրա մասին որևէ բան չի ասում, այսինքն խուսափում է։ Հիմա պարոն Բագրատյան, արդեն Կիրակի օրվանից սկսած, այսօր 5-7-ի օր է, և այսինքն 4-5 օր ենթադրում ենք, որ ժողովուրդը պետք է արթնանա, ժողովուրդը պետք է գա, և այդ ժողովրդի ալիքը պետք է այնքան մեծ լինի, լավ, ես պարզ եմ խոսում, ընդունենք ասում ենք, այ Նիկոլ Փաշինյանը ձայն ստացավ, որտեղ եկավ այսինչ նախագահը նախորդ, այսինչը դրա պատճառով նրան տվեցին, որ նրանք չգան։ Լավ, հիմա էլ ասում ա, որ թե կուսակցություններ չկան, գալիս ենք Արցախը փրկելու։ Դուք ինչ եք սպասում, այս մի քանի օրվա միտումները ի՞նչ են ցույց տալիս, ժողովրդը կարդանա կգա, թե դա շատ բարդ հարց ա։ Մելքյան, մեր ժողովուրդը ունի 3,500 տարվա պատմություն, սկսած 16-րդ դարի մեր թվարկումից առաջ հայանունը կա Հայաստան։ Գիտեք, ուրարտու պետությունը երկու հիմնական էթնոսներ, ուրարտացիք եւ հայասաներ։ Այդ ընթացքում ինքը ունեցել է հարյուրավոր տարիներ խիզախության տարիներ, բայց ինքը ունեցել է նաեւ հարյուրավոր տարիներ ստրկական տարիներ։ Ինչ ասեմ, ասենք 16-17-րդ դարում ենթադրենք Շահարմենների Հայաստանը կամ Շիրվանների Հայաստանը, Շիրվանը Բաքուն էր, կամ Ուզուն Հասանի Հայաստանը, կամ Քուրդ Այուբիդների Հայաստանը, իդեպ այդ միջնադարի Հայաստանը, դրանց հիմնական զինուժը հայրն է։ Շիրվանների Հայաստանը, Շիրվան Շահի Հայաստանը, զինուժը հայկական է։ Բայց դա ադրբեջանական չէ, թուրքական է, բայց այն Կարակոյունլուներն էին։ Հա, Կարակոյուն ցեղերը։ Դրանք ադրբեջանական հատվածն է, Ակկոյունլուները սելջուկներ էին, եւ սելջուկների միջից առաջացան 23 բելիկներից մեկը Օսմանյան բելիկը, ու վերջ հաղթող դարձավ, եւ 1285 թվականից կոչվեց Օսմանյան կայսրությունը։ Թամար Թագուհու, Դավիթ Շինարարի հիմնական զինուժն եղել հայկականը։ Սկսվեց նրանից, որ Անիում մենք հանձնեցինք, չգիտես ինչու, Պետրոս գետադարձի հիմարության պատճառով, Վարան Պահլավունը զորքը 6-7 ամիս աշխատավարձ չէր ստացել, զորքը վերցրեց, գնաց Վրաստան, ու սկսեց Վրաստանի ծաղկումը, ավելի ուշ։ Հիմա էդ ա, եթե էդ 1000 մարդն են խիզախ, որ կամ 10,000 մարդը, այսօր էդ ա Հայաստանը, մնացածը մորթապաշ, որովհետև միշտ ժողովուրդը օրինակ է վերցնում իր ղեկավարից։ Մեր ղեկավարը վախկոտ է, մեր ղեկավարը իր մորթապաշտությունը ուզում է ցուցադրել իբրև քաջություն, արիություն ունեցավ, ասեց խաղաղության մասին,
մերխավարնապաշնոր է։ Մերխավարը չի զգա բում իր պարտականություններով, լավ, ասենք թե բանակը լավը չէր, չնայած այն վատ բանակը կռվում էր։ Լավացրու բանակը, սկսես լավացնել, այդ բանակը սկսես պարտվել։ Հիմա ո՞նց է, աշխարհում նույնիսկ Եվրոպայի սրտի մեջ չկա պետություն, եթե իմանում են, որ այդ պետությունը իրեն չի կարող պաշտպանել, իրեն շուտով գրավում են։ Հիմա ես ինչ ասեմ, ես իմ պարտեմ համարում ամեն տեսակ է շարժման, ես նույն չեմ էլ ճանաչում այսօր որ շարժման առաջնորդների։ Գնում եմ ասում եմ տղեկ, ուզում եք սրանք հեռանան, այսօր վերջկանություն, ասում եմ ես ձեր հետ եմ, թող հեռանան։ Ես ինչ կարամ անեմ։ Հեղա, պարոն Բագրատյան, պարոն Հարությունյան, տեսեք շարունակենք այս միտքը, վեկտորը, ես չեմ կարծում, թե անելանելի կամ անլուծելի հարցեր կան այնուամենայնիվ, տեսեք, բոլորի հետ, ում հետ խոսում ենք տարբեր շրջանակում եւ այլն, մարդիկ ընկալում են, հասկանում են այս ամեն ինչը, բայց ասում են պետքա կազմակերպել, այ պետքա, չգիտեմ ինչ-որ միգուցե ինչ-որ նոր առաջնորդաբեր, ես չգիտեմ, հայ ժողովուրդը տարբեր փուլերում տարբեր այսպես առանձնահատկություններ ա ցուցաբերում եւ այլն, հիմա լավ, ընդունենք այս միգուցե Ղարաբաղյան շարժումը սկսվեց առանց առաջնորդի, ես ինքս փետրվարի 20-ին հենց ցերեկը եկել եմ այդտեղ, ոչ մի առաջնորդ չկա, նոր Իգոր Մուրադյան, Սաֆարյան Գագիկ, Մանվեր Սարգսյան, երեք հոգի եկան, եկավ Վաչե Սարոխանյան, ոչ մեկը չի ճանաչում այդ մարդկանց, լավ, հիմա կարող է մի նոր ինչ-որ Ղարաբաղ կոմիտե պետք է ստեղծվի, ես չգիտեմ, թե դա դրա մեջ չի հարցը։ Տեսեք, ես ձեր նախորդ հարցի արձագանքելով շարունակեմ, այսինքն ձեր հարցադրումը սկզբի մասին, վերջում կգամ ձեր հարցադրմանը, ինչը տեղի ունենում Ազատության հրապարակում այսօր։ Այսօր առավոտյան ինձ հանգեցավ մի լրագրող, ցիտում եմ իրեն բառացիորեն, ասում է, պարոն Հարությունյան, ես գիտեմ, որ դուք լինում եք Ազատության հրապարակում, ասացեք, խնդրեմ, Ազատության հրապարակում իշխանապողության պահանջը, պաշտպանողների քանակը, ասում եմ, այստեղ կանգնեք, Ազատության հրապարակում որևէ մեկը չի հավաքվել իշխանապողություն պահանջելու, Ազատության հրապարակում հավաքվել են մարդիկ, որոնք արձանագրում են, որ հայոց պետականությունը աներկբա հայտնվել է սպառնալիքի տակ, արձանագրում են, որ Արցախը, Արցախի հայության անվտանգությունը այլևս սպառնալիքի տակ է, եւ Ազատության հրապարակում հավաքվածները կոչ են անում բոլորին միացեք, որ մենք մեր ցասումը, մեր ընդվզումը ցույց տանք, որ մենք դեմ ենք, հանրությունը դեմ է։ Այլ հարցը, ինչպես այդ գահավիժումը պետականության կասեցնել, կասեցնելու միջոցներից մեկը իշխանության փոփոխությունն է։ Ես չեմ կարծում, եթե օրվա գործող իշխանությունը այն պահանջները կամ այն մտահոգությունները, որոնք մենք արտահայտում ենք, ականջալուր դրան լիներ եւ քայլեր կատարեր, որ մեզանում չէր առաջանա այդ մտահոգությունները, ես չեմ կարծում Ազատության հրապարակում հավաքվելու անհրաժեշտություն կառաջանար։ Ես հատուկ ուզում եմ ընդգծել, որ ցանկացած բանաձև, որը կապում են իշխանապողության հետ, դա խոսում է այն մասին, որ արժեզրկում է այս քաղաքական նախաձեռնությունը, խնդիրը, նպատակը հայոց պետականության գահավիժման այս գործընթացը կասեցնելն է, այն գործընթացը, որը ուղղակի հանգեցնում է Արցախի անվտանգության համար արկա սպառնալիքի դիմագրավելու կարողությունների բոլոր հնարավորություններին։ Հարցերը առաջանում ընթացքում, խնդրեմ ասեք, ահա, հասկանում եք, սա է նպատակը, նա է, կրկնում եմ, եթե օրվա իշխանությունները իրենց վարքագծով, մոտեցումներով, որում ես կասկածում նրանք ունակ չեն, բայց հարցը թողնենք, եթե կարողանային բավարարել այն մտահոգությունները ծնող պատճառների վերացման խնդրին, մենք կարծենք աղբյուրջան, մենք ձեր կողքն ենք կանգնած, ուրեմն խնդիր իշխանապողությունից շատ-շատ կարևոր եմ համարում, որտեվ հերիքը օգտագործում են իշխանապողություն բառ, դա ջուր են լցնում այն ճաղացին, որ աթոռակռիվը, ուրեմն աթոռի մասին չի խոսքը գնում, խոսքը գնում է մեր պետության, մեր ընտանիքների վաղվա, ոչ թե հնարավոր վաղ, այլ հենց ուղղակի վաղվա օրվա մասին։ Այդ այսօրվա, հենց այսօրվա մասին։ Հաջորդ հարց։ Տեսեք, ինչու հանրության ճնշող մեծամասնությունը այդուանդերձ ականջալուր չի լինում կամ ինչու չի փորձում ակտիվորեն դրսևորել։ Նախ ես շարունակեմ, պարոն Բագրատյանին, եկեք արձանագրենք, ու ես կարծում եմ ցանկացած այդա գիտակցում է, որ մենք հայերս պատմության դող թող բող միջով պետականություն կորցնելով ունեն, եկել ենք, հասել ենք 21-րդ դար, ոչ թե նրան, որ հիմա հենց նրան զիջենք այս ամենը, դա չի լինելու։
Da, չի լինելու։ Ընդ որում նրանք, ովքեր որ հիմա նույնիսկ մեզ լսում են տանը, իրենց բասկաթոռում նստած, նրանք էլ են այդպես մտածում։ Ճնշող մեծամասնությունն այսպես մտածում։ Ուղղակի պետք է մարդիկ գիտակցեն, որ հիմա, եթե իրենք իրենց կարողություններով չեն մեկտեղվում, չեն միավորվում, ապա այս սպառնալիքը, այս գահավիժման պրոցեսը կասեցնելու հնարավորություններն են իսպառ վերանում։ Սա մեկ։ Երկրորդը, վերջինաշով արտաքին աշխարհը նայում է մեզ։ Արտաքին աշխարհը միայն, այսպես ասենք, իշխանություններին չի նայում, նա նայում է հանրությանը, հասարակությանը։ Այդ հասարակության մեջ կենսունակ տարրեր կան, թե ոչ։ Այսինքն կենսունակ, ասելով այսինքն կատնամ, տարրեր, հատվածներ, որոնք պատրաստ են դիմագրավելու այն սպառնալիքները, սա է ամենակարևոր խնդիրը։ Շատ բարի։ Շատ բարի, պարոն Հարությունյան, պարոն Բագրատյան, տեսեք, գալիս ենք մենք արդեն այն ոչ թե տեխնիկական, այլ տեխնոլոգիային, այն որ գահավիժումը կասեցնելու տեխնոլոգիա կամ կասեցումը կառավարել, ասենք կառավարելնեց, որ կասեցվի։ Հիմա պարոն Հարությունյանը մենք բոլորս եւ ժողովրդի մի հատված, ովքեր ընկալել են, ես կարծում հաստատ ընկալել են, հասկանում եմ, որ դա միայն իշխանապողության միջոցով կարող ալի, որտեղ իշխանությունը տեսեք ինչ խնդիր առաջացավ։ Հետ գանք մենք, ուրեմն պատերազմից նոյեմբերի 9-ից հետո այդ մի քանի ամիսներին, միջև փետրվարի վերջ, եւ գլխավոր շտաբի ղեկավարությունը գեներալները գրեցին, որ պահանջում են հրաժարական, ակտիվ փողոցային պայքար, բոլորս եղել ենք, գնացինք, եկանք եւ այլ եւ այլ եւ այլն, բա հավաքվեք, եթե հավաքվեք, ասենք 100,000, հարցը լուծված է։ Հավաքվեք, լավ, 80,000 լուծված է, բայց հասկացանք, որ 50-80 դե 100, դրա մեջ չի խնդիրը։ Եղավ, որ մի երկու անգամ հարաբերության հրապարակում 50,000 իսկապես հավաքվել էին։ Հետոն չի երևում, այսինքն այն, որ ես ասում եմ, պետք է ինքը մտնի մարդկանց օրգանիզմները դուրս, հորդա այդ ալիքը, որ այդ ալիքը քշի տանի, այտենց հարցեր չառաջանան։ Հիմա, տեսեք, միգուցե ժողովրդի մի մասը, պարոն Հարությունյան, հասկացել է, որ այդ ուժերը, որ գնացել են, եկել են, բայց դե ուրիշ ուժ չկա։ Հիմա այդ տեխնոլոգիան ոնց որ չի աշխատում այդ դեպքում։ Հիմա մտածում ենք, կարող է այս անգամ էլ դա չաշխատի, հավաքվենք, եթե մեզնից հաստատ 1-2-3 անգամ կգանք, բայց որ եկանք, տուն ուղարկեցիք, էլի գնալու ենք ու այս ամեն ինչը ոնց որ ընկալման մեջ փլուզվելու է, էլի։ Հիմա մենք ինչ ենք ասում։ Ես գիտեմ, որ ԱՊԱ կենտրոն, Հայ Հեղափոխական Դաշնակցությունը հայտարարեց, որ ամսի 23-ից սկսած ջահերով երթանում, հետո ԱՊԱ կենտրոն տարբեր տեղեր ընդվզումներ կանեն եւ այլ եւ այլն։ Հիմա տեսեք, այն քաղաքական գործիչները, եթե մենք չենք կարողանում գոնե մի 4-5 օրվա կտրվածքով կանխատեսել սցենարը, թե ուր է գնում, նշանակում է մենք միգուցե լավ չենք ճանաչում։ Եվ մի բան եմ ուզում հիշեցնեմ, ես արդեն եւ զայնը տամ ձեզ, այս տաղավարում մոտ 1 ամիս առաջ քաղաքացիական պայմանագիր, ուրեմն բուսակության պատգամավորներից մեկը ստեղ նստած եւ մյուսները այլ կուսակցություններից են ընդդիմադիր, ասեց մի բան եմ ուզում ասեմ, ձեզանից բոլորից ամենալավը մենք ենք ճանաչում մեր ժողովրդին։ Ձեզանից բոլորից մենք ենք ամենալավը ճանաչում։ Խնդրեմ։ Ժողովրդի առաջ միշտ ղեկավարը պետք է կարողանա դնի նպատակ։ Դու երբեք չես կարող ժողովրդի առաջ դնել, որ ես եկել եմ ղեկավարն դարձել, որ դու լավ ապրես։ Որտեվ պարզ է, ի՞նչ կարող ասել, ոչ պետք է ապրես։ Դու ուրեմն որ նպատակի մեջ պետք է լինի մի էլեմենտ, որ այսօր այս ժողովրդը չունի, որին հասնելու համար ջանքա պետք։ Այսօր մեր ժողովուրդ առաջ նպատակ դրա չի։ Այսօր եկեք ղեկավարը չի ասում, որ մենք կեղտի մեջ ենք։ Մենք կարող վաբշե չլինենք։ Պարոն Մելքունյան, հիշենք պատմությունը, մի մարդը շատ հարց կարա լուծի, եթե չլիներ Ալեքսանդր Մասնիկյանը Հայաստանի Հանրապետություն չէր լինելու։ Մի մարդ է լուծել այդ հարցը։ Մենք Սարդարապատը հաղթեցինք, բայց հետո իրադարձությունները շատ վատ դասավորվեցին, չեմ ուզում հիմա գնահատականներ տամ։ Հիմա մեր եկի ղեկավար չի ասում, վտանգված ենք։ Մենք, դուք, պարոն Հարությունյանը, տեսնում ենք, որ վտանգված ենք։ Ես մարգարե չեմ, որ ձեզ ասեմ ինչ անում, բայց ես շատ ուրախ եմ Շարժման ազատության հրապարակում։ Անկախ նրանից ինքը քաջող թե գծաղը խողովի, մեկ է, այս տարվա մեջ, արդեն այս տարվա մեջ, այս իշխանություն հեռանալու է։ Ձեր ասած մարդը, քաղաքացիական պայմանագիրը, ճիշտ է ասել դժբախտաբար, որ իրենք ժողովրդին շատ են ճանաչել։ Ինչու է, ինչու՞ն է ճիշտը։ Իրանք ժողովրդին վեհ բաներ չեն ասում։ Իրանք տմարդի մարդիկ են, ուզում են ժողովրդին էլ դարձնել տմարդի ու վախկոտ։ Ինչքան շատ վախկոտ է ժողովուրդը, այնքան կառավարելի։ Իրանք ժողովրդին ասում են, հասկացնում են, մենք բանակ չունենք, այլապես կգան մեզ բոլորի կսատկացնեն։
Իրանք չեն ասում մենք սկսել ենք լայն մասշտաբ բարեփոխումներ բանակում։ Իրանք չեն ասում որ ասենք չգիտեմ օդը փակում ենք։ Չէ, Շամշադինի շրջանի Չորաթան գյուղում այսօր տեղի ունեցան բնակչության զորավարժություններ։ Իրանք չեն կառուցում, տես ոնց է, 9 տոննանոց ռումբը գցում են, չեն կարում առաջավոր գից Ուկրաինայում ռուսները ջարդեն։ Իրանք չեն կառուցում, այդ իրանք շուտ էր ասվում, իդեպ 16-17 թվին ասել, որ այդ հոց գիծը խրամատը հանեք գցեք էյան, դզոտ գիտեք ինչա, դոտերը, դա, բայց կլոր սես բետոնով սարկեք, հլը մի քիչ էլ մեր թիկունքի խորքում սարկեք, որ բայրակտար խփի, ինչ խփի չկանա ոչինչ։ Հա, Բագրատյան, 5-6 տարի առաջ ես Ալբանիայում տեսել եմ, Էնվեր Խոջայի ժամանակ, սաղ ալբանյան բունկերներ է, Էնվեր Խոջայի ժամանակ։ Էնվեր Խոջան ո՞նց կարացավ դա անել, ո՞նց կարացավ դա անել։ Իրանք այս բանը չեն ասում ժողովրդին, գործ չեն տալի, անգործ նստած է ժողովուրդը, ուղարկեք թող սահմանի երկանգամի պաշտպանական կառույցներ անեն։ Ես չեմ խոսում բանակի սպառազինության մասին, որովհետև ամուջապես կասեմ, բա ասեցիք բան իբր թե ինչ որ Սուրեն Պապիկյան զբաղվում է բանակով, այդպես բան չկա։ Բանակով զբաղվել կնշանակի այն, ինչ ես եմ ասում, ես մենակ զենքը չի։ Ես էլ չեմ խոսում այն մասին, որ ժամանակակի զենքերը թույլ են տալիս, որ փոքրիկ պետությունը ոչինչ չասնի մեծ պետությանը։ Իհարկե։ Իսկ ինչ են արել, որ չի ստացվել։ Կամ հիմա ինչ է կանում։ Հասարակ բանա, պարոն Մելքոն։ Ալիևը ասում է, նայեք, հա, վարկով զենք չառնեք, չուժեղանաք։ Եվ մեզ ուղարկում է 5-ատ պրինցիպ։ Կարենք մեր պրինցիպները հետ տարենք, ասենք օքեր ախպեր։ Ո՞վ պրինցիպներ չեն։ 6-րդ պրինցիպ։ Լեռնային Ղարաբաղի հարցը սա ոչ էլ կապ չունի։ 7-րդ պրինցիպ։ Ձեր ռազմական ծախսերը պիտի մեր հետ համաձայնեցնեք։ Կարանք ասենք, բա ո՞նց։ Այսօր նրա եկամուտը վալյուտային այս տարի կարող հասնի 45 միլիարդ դոլարի։ 15 միլիարդ կուբամետրից գազը դարձել է 45, հլը նավթը էլի ոչ 25 միլիոն տոննով բանալու։ Ո՞նց իրավունք ունենք։ Նա այդ բանը չարած ուզում է հսկի մեզ, դաժե վարկով ասում է, դաժե վարկով զենք չառնես։ Ո՞տու կարո՞ղ ասես բանն ասես մի հատ։ Բա ինչի՞ համար է արտգործ նախարարը։ Ինչի՞ համար է վարչապետը։ Միշտ հելնել և մեզի կապիտուլյանտական մտքեր ասել։ Այսինքն, մի փորձեք, մենք եկեք մեզ չփորձենք համոզել, թե անել-անելի դրության մեջ ենք, Իսրայելը շատ ավելի անել-անելի դրության մեջ է, շատ ավելի անել-անելի դրության մեջ է, հա, շատ կներեք, այնքան ազգա, որ ավելի անել-անելի դրության մեջ է, որ ընդհանրապես ոչ մի վխտել չունի, ինչ ա եղել, լեն, բոլ, գեղեցիկ աշխարհում, ոչ էլ արկա կարում ենք աշխատենք։ Պարոն Հարությունյան, տեսեք, մենք գալիս ենք նորից հենց քայլ առ քայլ գետի, տեսեք, հիմա սա նշանակում է, որ երկու բան կա, եթե հանկարծ քաղաքական լուծումները չտանեն նրան, որ ձեր ասած գահավիժումը պետականության կորստի իշխանափոխության հանգեցնի, եկեք հլ տենց էլի շատ ստապ մի հատ նայենք, ասենք իսկ հնարավոր է, որ իշխանությունը հասկանա, որ ինքը պետք է համազգային կոնսենսուս նախաձեռնի, ասի լավ, ինչ եղել է, սխալ է եղել, վատ է եղել, մենք դիտարկում ենք այս հարաբերությունների մեջ թշնամական հարաբերություններ, թե այն որ հեղափոխական վիճակի երբ է, որ վերևները չեն կարող կառավարեն, ներքևները չեն կարող հեղափոխություն անել, այսպես կոմունիստական բանով ասած, հիմա կարող է տենց մի բան լինի, որ ձգձգվի, իսկ այդ կորուստը, եթե դու գնում ես, կարող անշրջելի այնքան կորուստներ լինի, որ հիմա այդ այսօր ով է իշխանավորը, թե ով չի, դա էական չի։ Դուք կարող եք դիտարկել այդպիսի մի բան, որ հնարավոր լինի երկկողմանի ինչ-որ բանակցություն, ինչ-որ մի միջանկյալ լուծում գտնելու շուրջը։ Արդյոք իշխանությունը կրում է որևէ պարտավորություն կամ պատասխանատվություն հանրային կյանքում այս պարակտվածությունը վերացնելու, բոլորիս քիչ թե շատ հիմնական նպատակի շուրջ միավորելու հարցում, իհարկե։ Եվ առաջին պատասխանատուն իշխանությունն է։ Իշխանություն բոլոր ժամանակներում, ոչ միայն այսօր, բոլոր ժամանակներում հաջորդը։ Այդ պարակտվածությունը, երբեքակությունը հանրության բացասական, բացասաբար անդրադառնում է մեր արտաքին սպառնալիքներին դիմագրավելու կարողությունների ձևավորման վրա։ Ասում ենք, այո, եւ դրա համար պետք է կույր լինել բառացիորեն, որ չհասկանալ կամ չգիտակցել։ Դա բար հարց։ Կառավարությունը, իշխանությունները, գործող իշխանությունը, ինչու է հնարավորությունը բաց թողնում հանրությանը միավորելու, երբ որ ինքն էլ է ասում, գիտեք, Ադրբեջանը նախաձեռնում է քայլեր լայնամասշտաբ ռազմական գործողությունը իրականացնելու համար,
դա նրա բանաձևն է, ես նրան եմ ցիտում, Նիկոլ Փաշինյանին։ Բա բարեկամս, եթե դու դա գիտակցում ես, բա ինչու՞ ես հաջորդ քայլին մատ թափ կտամ, ես կանեմ, այն կանեմ, ինչու՞ հարց է առաջանում։ Հետևաբար ինձ մոտ բանական ողջամիտ եզրակացություններ անելու անհրաժեշտություն առաջանում, կամ դուք դիտավորյալ եք դա կանում, որտեվ եթե այն գործողությունների ֆոնը ես որ տեսնում եմ, աներկբա համաձայն եք ձեր առաջարկներին, ձեր առաջարկներին արձագանքմեն անհապաղ բանակցային գործընթաց սկսելուն, չէ՞, ուրեմն դուք ըստ էության չեք կարևորում այդ միասնականությունը, կամ այդ միասնականությունը ձեզ կարող խանգարել։ Հասկանում եք, ավելի հավանական է։ Հետևաբար հարցը հենց այդպիսին է։ Եվ այստեղ տեսեք, նորից եմ կրկնում, ինձ համար շատ կարևոր է, որ մեր զրույցը, որը շատ լուրջ կարծում եմ բովանդակային առումով խորը վերլուծություններ արվող զրույց է, որ հանրությունը, ձեր աուդիտորիան, ձեր հեռուստադիտողը հասկանա մի բան, մեր խնդիրը իշխանությունը փոխելը չի ցանկացած գնով, մեր խնդիրը ցանկացած գնով այս պետությունն ու Արցախը դիմագրավելու կարողություններով ձևավորելն է։ Իշխան, եթե կրկնեմ նորից, կարողան նույնիսկ իմ շատ ընդդիմադիրների դուրնել իմ խոսքը չգա, եթե գործող իշխանությունը այն պահանջները, որ մենք ներկայացնում ենք, իրականացնի, ես խնդիր չեմ ունենա, բայց դա չի արվում, եւ չի արվում ընդ որում պարակտելով հասարակությանը։ Նախաձեռնողը նրանք են։ Եվ մի հարց էլ, որովհետև կարծեմ, այստեղ ճիշտ արձագանք եղա բանակի հետ կապված։ Լսեք, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, մոտ անցել է տարի ու կես, եթե ոչ ավել, մենք այստեղ նստածներս, քիչ թե շատ տեղեկացված մարդիկ, էլ չեմ ասում հասարակականացու մասին, որևէ մի բան, բանակի, բառացիորեն, բանակի վերափոխումների կամ բարեփոխումների մասին լսել ենք, օրինակ մենք լսել ենք, որ իշխանությունները այսօր կամ այն ժամանակվանից սկսած վեր են լուծել երկրորդ Արցախյան պատերազմում ռազմական գործողությունների ամբողջ տրամաբանությունը եւ փորձել են գալ եզրակացության իսկ ժամանակակից պայմաններում բանակի ինչպիսին պետք է լինի։ Եվ ճիշտ է ասում Բագրատյանը, այսօրվա հնարավորությունները փոքրատիվ քանակով, բայց ինտելեկտուալ մեծ պոտենցիալ ունեցող բանակով կարելի է դիմագրավել այս խնդիրներին։ Հարց, այդ հարցերը բանակի քո զինված ուժերի բարեփոխում, մոռանանք այդ կլուբնիկն ու մայկատրուսիկը, դրա մասին դուք լսել եք, ես օրինակ չեմ լսել, ցավոք հաջորդը տեսեք, հաջորդը շատ դեպքում ես գտնում եմ, որ իրականը շատ էական է բանակի ընդ որում, հատկապես այս պայմաններում, այսօրվա պայմաններում, երբ որ ռուսերն ասում են բեսկոնտակտնի վոյնի, այսինքն պատերազմները պահանջում չեն, պահանջում մեծականակ զինվորակ էլեկտրոնիկայի պայքարը, հասկանալի է, հիմա ATS-ներով մաթես, հիմա 1.5 տարվա ընթացքում, նախ 21 թվականին մեր զինված ուժերի բանակի բյուջեն 2 անգամ զիջելա, տեմպով զիջելա ոստիկանության բյուջեին, ոստիկանության բյուջեն ավելացել աճի տեմպով, աճի տեմպով ոստիկանության բյուջեն ավելացել է ավելի արագ 2 անգամ, քան բանակը, որի կարիքը մենք ունեինք։ Ադրբեջանը, հաղթած Ադրբեջանը նոյեմբերինից հետո հսկայական գումարներ է դնում իր բանակային, իր զինված ուժերի կարողությունները վերականգնելու համար, որովհետև ինքը հասկանում է, որ ինքն էլ կորցրեց, ինքն էլ շատ է կորցրել։ Եթե ես նույն 1.5 տարվա ընթացքում մենք էլ կարողանայինք հասկանալ խնդիրը, մենք հիմա որևէ պարագայում, մենք որևէ պարագայում չենք կարող ասել, թե մենք թուլ ենք։ Իդեպ ավարտեմ, մենք հիմա մեր զինված ուժերով մենք թուլ չենք։ Շատ բարի, շատ կարևոր բան եք ասում։ Պարոն Բագրատյան, ես ուզում եմ հիշեմ, ուրեմն այ որ խոսեցինք անվտանգային գործոնի մասին, որտեվ ինչ էլ անենք, խոսենք, չխոսենք, հիմա նայենք ժամացին, ասենք հետարքիրա 2 ժամից անձրևը կշարունակվի թե չէ, ժողովրդը ինչքան կգա, միևնույնն է, մենք գալու ենք մեր անվտանգության ապահովման կարևոր հարցին։ Մենք հիշում ենք լավ կապված ատոմակայանի ռադիոակտիվ թափոնների եւ դրա հետ կապված միջուկային ամենայն դեպս այսպես վառելիքի կամ զենքի վերածելու ձեր հարցադրումները, որ շատ կարևոր եմ համարում, ես էլ նախորդ գումարման ազգային ժողովում Հայ ատոմ ինստիտուտի տնօրենին եւ ատոմակայանի տնօրենին հրավիրել էի, որտեւ դա կապված է ռուսական վարկի հետ, եւ քննարկեցինք, թե ինչ կա այնտեղ եւ ինչ պետք անել։ Պատկերացնենք, որ մեր բանակը
Այո, կարող է դիմագրավի, բայց մենք ինֆորմացիա չունենք, ասինքն ինչ որ մի դիրք ունենք, բայց այնուամենայնիվ ուզում ենք ինչ որ մի թրիչք ունենանք, սկաչոկ այդ ոլորտում։ Մեր գիտական միտքը եւ մեր ինժեներական միտքը, տեխնոլոգիական, կարող է թրիչք քանի, եթե մենք ցույց տան, որովհետեւ հարստացումը միջուկային վառելիքի, ես կարծեմ հենց այնպես չի, որ դու ուզեցիր հարստացրիր եւ այլ եւ այլ։ Այ ինչ եք կարծում։ Մենք ունենք շանս այդ ոլորտում թրիչ կանելու։ Գույցումների միջոկային զենքը չտարածելու միջազգային պայմանագիր։ Դե հիմա չտարածեմ, չտանեմ, 28 երկիր կամ ունի, կամ էլ դրավ չամփինա։ Դուք օրինակ գիտեք, որ Արգենտինան միջոկային զենք է ստեղծում։ Դուք գիտեք, որ Իսրայելը իր միջոկային զենքը 90 մարտակղխիկ ստեղծել է Հարավաֆրիկյան Հանրապետությունում։ Հիմա Հարավաֆրիկայում իսրայելցիները գնացի արտադրել, իրանց չեն տվել։ Դուք գիտեք, որ այդ նպատակն ունի Եգիպտոսը։ Բայց ես ձեզ ասեմ ամենակարևորը։ Երբ որ Էրդողան հայտարարեց, որ Թուրքիան շուտով միջուկային զենք կունենա, ով Էրդողանին ասեց, այդ ինչ ես խոսում։ Բայց միջուկային զենքը չտարածելու պայմանագիր կա։ Դա ինձ հետո դամ հաջորդ հարց, ինչ է կարծում։ Երբ որ Թուրքիան կունենա միջուկային զենքը մի քանի տարուց, 2-3, մաքսիմում 4, Ադրբեջանի կտա թե չէ։ Ինչ է։ Միանշանակ է, իհարկե։ Հաջորդը։ Պարոն Հարությունյանն ասեց, որ զինվում է հայտարարակ ձևի։ Հիմա իրան Բայրակտար TB2-ը ձեռք չի տալիս։ Հիմա Թուրքիայից վերցնում է Բայրակտար, որ 13 կիլոմետր բարձանում։ Մենք ոչ մի, հիմա ես մի բան ասեմ, կասեն մատնես բան, 13 կիլոմետրի վրա հասկանում, որ պետք է կարողանալ խփել այդ աթեսը։ Տիեզերքում պետք է հրթիռներ արբանյակներ դերակայել։ Ռուսաստանը, Մարիուպոլը ռմբակոծումա դու 22 ռմբակոծիչներով, որոնք բարձացել են 14 կիլոմետր բարձրության վրա։ Եվ ամբողջ ՆԱՏՕ-ն չի կարողացել եւ չի կարողանում Ուկրաինային տալ այնպիսի հակաօդային պաշտպանության բաներ, միջոցներ, որ խփեն 14 կիլոմետրի վրա։ Խոսքը Տոչկոյի մասին է։ Տոչկոյի, չէ, բանի, դու 22 սամոլոտի, ֆաբ 3000, ֆաբ 5000, ֆաբ 9000 ռումբերի մասին է։ Հա։ Բայց իհարկե, քանի երկե։ Հարավային Կորեան հայտարարեց, Հյուսիսային Կորեան, որ 22 հատ ունի։ Հարավային Կորեան ասում է, ես նասիցելներ ունեմ, միտարբերություն Ճապոնիա նա ոչ ունի, ոչ էլ։ Կարող է մի օր էլ միջուկային զենք ունենա։ Մենք հաշվել ենք, քանի երկիր արդեն աշխատում է դրա վրա։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը հարց բարձրացրեց, Արադ Միրզոյանը հարց բարձրացրեց, որ դա անընդունելի է, որ Թուրքիան ունենա միջուկային զենք։ Եթե գնում են խաղաղության, ասեն այդ խաթարը մեկ, մենք գնում ենք պայմանագիր, մենք էսի չեք խոսում։ Էրդողանը 3 ինչ ասել, ասել է մենք գոհ ենք շատ։ 3+3 ֆորմատը ո՞րն է։ Ի՞նչ ֆորմատ։ Ասենք այդ 3+3 ֆորմատի մեջ ֆորմատի մասնակիցներից մեկը 2-ը արդեն ուզում են միջուկային զենք սկսեն, դա Թուրքիան ու Ադրբեջանը։ Էս ու՞մ են սրանք ռմբակոծել միջուկային զենքով։ Ո՞ւմ։ Ո՞ւմ ունեն, որ կարելի է ռմբակոծել։ Բոլորի մտքով էլ Հայաստանն անցավ, չէ՞։ Որ մենք չտպրտանք։ Եվ ուրեմն իրանք գտնում են, որ նույնիսկ այն վիճակում, որ այսօր այս բանակը կա, որը իհարկե լավագույն վիճակում չի, իրանք չեն կարող հաղթարեն դա։ Եվ արդեն մտածում են ավելի ավերիչ զենքերի մասին, մեծ ծախսեր են անում։ Դե հիմա մնացած իզրակացությունը ձեզ թողեք, Հայաստանին ի՞նչ ղեկավարապետ։ Շատ բան։ Այս պայմաններում Հայաստանի ղեկավարը ի՞նչ պիտի աներ։ Մենք ունենք հիմա մի ղեկավար, որ ասում է, այս պայմաններում կարելի է ոչինչ չանել։ Դե դու չանի։ Արմեն Բագրատյան, կներեք, որ նորից ընդհատում եմ, տեսեք, հիմա հասկանալի է, որ ժանգեր ժամանակակից զենքեր ձեռք բերելու եւ ունենալու համար անհրաժեշտ են գումարներ։ Կլինի դա վարկեր, կլինի չգիտեմ։ Հիմա գան գոնեմ շատ կարճ քննարկենք մեր տնտեսական վիճակը, որը ձնագնդու նմանս քիչ արդեն, ասենք հասարակության համար ես որպես արդեն հաղորդման հեղինակ հասկանում եմ, որ այդ հարցերը այս փուլում սկի հետարքիր է, չեն անկեղծ ասած, շատ ինչ որ մի սեգմենտների են, հատվածների են հետարքի, բայց չեն կարող, որովհետև Հայաստանի հզորությունը այդ թվում բանակի պետք է տնտեսության վիճակով պայմանավորված լինի։ Ինչ է կատարվում, այսինքն մենք ինչ որ այդ տնտեսությունը գահավիժում է, այդ 7% տնտեսական աճը կենտրոնական բանկը իջացրեց 1.6%, համաշխարհային բանկը 1.2%, այսինքն ուր են գնում, էլի այս ինչ է կատարվում, այս գնաճի պայմաններում ինչ է կատարվում, ի վերջո կարող է ինչ որ մի կետում մենք լուրջ խնդրեմ ունենանք։ Պարմելքումյան, ես թե մի քիչ երկար կտեվի, որ ասեմ, հիմա Հայաստանը նենց ունիկալ հնարավորություն է հիմա ստանալ հարստանալու։ Բայց եթե դեմ չեք երկու բառով ասեմ,
Մենք նոր ենք ավարտել հետազոտությունը, երկու նախին վարչապետ, որի արդյունքներ ես զեկուցել եմ այս ամսվա 29-ի հայ-ռուսական սլավոնական համալսարանում, որտեղ գալիս են Աուզանը, ճանաչում եք Սարոկինը, Գալավնինը, Շիրովը գալիս են եւ զեկուցումներից 3 թե 4 զեկուցում էլ հայկական կողմից են ելնելու, մեկն էլ ես եմ անելու, որտեղ կոպեկ առ կոպեկ, դրամ առ դրամ հիմնավորված է թե ինչ նոր հնարավորություններ է ստանում Հայաստանը։ Չեմ ուզում երկնագույն ակնոցները հակնեմ, ասեմ ինչա վիճակը։ Բերեմ ձեզ հասարակ բան։ Օրինակ, այս սանկցիաների արդյունքում Ռուսաստանում վերանում է բրծնում է Արիել Փոշին։ Այս սանկցիաների արդյունքում Ռուսաստանում ատամի մածուկ չի մնում։ Այս սանկցիաների արդյունքում Ռուսաստանում տարեկան առնում են 2-2.5 միլիոն լեհկավոր ավտոմեքենա, 500 հազարը իրանքն էին արտադրում, 500-ից 600 հազար, դա էլ չեն կարում արտադրել, որտեղ որոշ պայստամասեր կա, պիտի բերեն։ Այդում ավիացիա է։ Մնացել է մենակ Mazda-ն, Hyundai-ն, Kia-ն եւ եւս մեկ բանը, եւս մեկ ընկերություն։ Ասենք կարան, չէ՞, հայերը խոսքի օրինակ առնեն 100 հատ ենթարկ Mercedes, ռուսը գա ձևակերպի որպես տեղական ռեզիդենտ, վեկալի տանի այդ Mercedes-ը։ Ճիշտ է, վաղը կարող է դեմը փակել։ Ոնց որ Ղազախստանն էին։ Հա, չէ, չէ, այդ հենց այդ հասարակ բանն եմ ասում։ Վաղը կարող է ընդհանրապես ուրիշ բան անենք, սարկավորում Ռուսաստան չի մտնում, կարիք ունի, դա շատ պեսիմիստական չի վերաբերում Ռուսաստանի, որտեղ այնպես նոր հնարավորություններ նաև Ռուսաստանն ունի, որ մյուս տարվանից սկսելու է լավանալ վիճակը, եւ ես այդ քաղաքականությունը անվանել եմ NEP, նոր էկոնոմիկա պոլիտիկա, եւ զեկուցումը կոչվում է նազատ ֆ բուդուշե։ Բայց ներերեցում ՆԵՊ-ը հենց 1921 թվին հեռել, ասես 21 թվի ապրիլի 14-ը։ Ուղի 100 տարի հետո։ Ուղի 100 տարի հետո ՆԵՊ-ը ստացվում։ Ռուսաստան ՆԵՊ-ը եղել է 7-ը հիմնական բան, 7-ից 6-ը։ Պարեն Մաստատրուպից պարեն Հարկու։ Լավ է, միշտ։ Այսինքն 70% հարկից անցան 30% հարկի, հասկանում ես։ Ռուսաստանը հիմա սա անում է։ Այնտեղ ընենց հնարավորություններ կան, որ ոչ թե տեմպի աճի տեմպի իջեցում, այլ Հայաստանը հասարակ բան է, որ կենտրոնական բանկը չգիտի ինչ անի արդեն դոլարի ձեռը։ Հա։ Ռուսաստանը ինքը 200 միլիարդ դոլար ստերիլիզացիա կարիք ունի, որտեղ դոլարի կարիք չունի, իրան ոչ ոք ոչինչ չի ծախում։ Իհարկե Ռուսաստանը այլ ելքեր ունի, մենք խոսում ենք, դա մեծ պետություն է, չի ուզենա ես սիրով ձեզ գրավերի ամսի 29-ին գայիք լսեիք, որովհետև մի խումբ մարդկանցով լուրջ զեկուցում ենք պատրաստել։ Ուզում եմ ասել, եղբայր, այսքան պետք չի խեղճանալ։ Կարող է ներշնչում են մեզ, որ խեղճանանք։ Այն մարդ ոնց որ ոնց որ հետ էլ է քաղաքականություն։ Ներշնչել, որ մենք թույլ ենք։ Ըստեյության, մի հատ թիմա իշխանության, որ ոնց որ ամեն օր ես ազգին ասի, մենք ոչ մի բան ենք, դու ոչ մի բան ես։ Շատ բարի, պարոն Բագրատյան, շնորհակալություն, դեր կանդրադառնանք, կարծում եմ, եւ պարոն Հարությունյանը եւ դուք լինելու եք նաեւ մեր տաղավարի ապագա ժամանակահատվածներում շատ ուրեմն հրավիրյալ, այսպես մշտական պարոն Հարությունյան, խոսեցինք տնտեսական իրավիճակի մասին, մենք միշտ սովորել ենք, սրա մասին ես մի երկու անգամ ասել եմ, որ երբ որ ինչ-որ բաներ փլվում են, պատերազմներ են, պրոբլեմներ է, այ ասում ենք մի կողմից մենք չմնանք փլատակների տակ, մյուս կողմից ասում ենք, բայց մենք կարող ենք օգտվենք, այ դա նաեւ լուրջ բան է, մենք հիմա մենք, այ պարոն Բագրատյանը արդեն ասեց, այն հատվածները, որտեղ մենք կարող ենք նաեւ ԵԱՏՄ-ում լինելով, նաեւ սանկցիաների տակ չմնելով, խնդիր համար 1, կարող ենք շատ հանկարծ Ռուսաստանի հետ գնանք այս հատվածում ինտեգրման նախ մեր նկատմամբ սանկցիաներ կիրառվեն, 1, որտեղ ինչ որ տենց մեսիջներ կեն բանը բանկային համակարգի առումով ես արդեն ստա։ Եվ երկրորդ, դուք ո՞նց եք գնահատում այսօրվա վիճակը Հայաստանի։ Տնտեսական եւ սոցիալական։ Ճիշտն ասած, կհամաձայնեմ այն մտքի հետ, որ այդուհանդերձ այս ամենի հետ մեկտեղ կան հնարավորություններ, ձևավորվել են հնարավորություններ։ Բայց ես կարծում եմ, նույն կենտրոնական բանկային կարծիքն եմ կարող եմ հիմնավորել։ Կենտրոնական բանկի այդ գնահատականը 1% կամ 1.5% է, դա նույնպես շատ օպտիմիստական է։ Ես խիստ կասկածում եմ, որ այն հնարավորությունները, որոնք ձևավորվել են իրականում մեր տնտեսությունում տեղաշարժեր կատարելու համար, այդ հնարավորությունները գործող իշխանությունները, մասնավորապես Էկոնոմիկայի նախարարությունը, ընդհանրենք, հա, կամ ֆինանսները, նրանք կարող են օգտվել։ Ես այդ կարծիքին չեմ։ Դրա համար ընդ որում կարող եմ նաև մի շատ պրակտիկ օրինակ բերել, որը ինձ մոտ հիմք է ստեղծում հորետեսության, որը տնտեսության բլոկում չի, բայց բոլորովին կապչին խոսում է կառավարման որակների մասին։ Անցյալ անգամ մի եթերից նեթերից մեկում այդ մասին ասել եմ։ Տեսեք, մենք ունենք մոտ 540,000 կենսաթոշակառուներ, այդքան 480,000 աշխատանքային կենսաթոշակառու։ Այդ կենսաթոշակառուների 70%-ից ավելը ամեն օր առողջապահական ծառայություններից օգտվելու անհրաժեշտություն ունի։
դիմում են առողջապահական ծառայությանը օգտվելու համար 22-25% լավագույն գնահատականը։ Թոշակառուների կեսի համար առողջապահական ծառայությունը մատչելի չի։ Թվում է, թե որևէ բանական կառավարության համար առողջապահության ոլորտի պատասխանատուների համար մեր խնդիրը դա պետք է լիներ։ Մենք ինչով ենք զբաղված? Աղով, սնդիկով։ Ես ուզում ասեմ, այս պայմաններում նման կառավարման քաղաքական որոշումների որակի առումով այս պայմաններում ես խիստ կասկածում եմ, թե այն հնարավորությունները, որոնք իրավամ ձևավորում են մեզ մոտ, դրանից կարող ենք օգտվել։ Դրա համար ես կրկնում եմ, ենթադրում եմ, որ կենտրոնական բանկի գնահատականները աճի վերաբերյալ խիստ օպտիմիստական, լավատեսական։ Հիմա ես ճիշտ ասած ուզում եմ նորից վերադառնալ նախկին խնդրի, որը շատ կարևոր է համարում։ Եթե նույնիսկ, տեսեք, ասում եմ, եթե նույնիսկ կառավարությունը կարողանար այս ստեղծված իրավիճակները սկսել իօկուտ մեր սեփական տնտեսության զարգացման օգտագործել, նույնիսկ այդ պարագայում մենք չենք հասցնելու դիմագրավել այն սպառնալիքներին ռազմական, որոնք որ ձևավորվել են։ Այսինքն այդ թափանիվը չի հասցնի։ Չի հասցնի, բոլորը շատ լավ հասկանում են։ Նույնիսկ վարկային ռեսուրսների միջոցով ձեռբերումը կարող է խնդիրներ առաջացնել։ Եվ խնդրեմ ես նորից վերադառնում եմ այն հարցադրման, խնդրեմը կանում են նրանում, որ մեզանում հստակեցված չէ, ուրվագից անգամ չկա մեր բանակի կոնցեպտի։ Սա շատ էական է, որտեղ սրանից պետք է ենթադրել հայ-ռուսական ռազմական, ռազմարդունաբերական համագործակցության որակապես մի նոր մակարդակ, որը պետք է անպայման իր մեջ ներգրավել նաև գիտատեխնիկական պոտենցիալը, նյոկար, այսինքն փորձագիտական նյոկար կատարելու մեր կարողությունները։ Մենք ուզում ենք, որ հիշեցնենք, որ ժամանակին այդ մասին բազմաթիվ անգամ ասում էր ակադեմիկ Գուրզադյանը, որը ուղղակի աշխատում էր տիեզերքի վրա, ժամանակին ասում էր, որ գիտեք ինչ կա, Կարալովը ասել է, որ եթե կա մի պետություն խորհրդային երկրների մեջ, ամենատիեզերք, բացի Ռուսաստանը, բոլորն են զբաղվել տիեզերքով, բայց պրիբոր տիեզերքում դրել են Հայաստանը, Գուրզադյանի Օրեն 1, Օրիոն 1, Օրիոն 2 արտամտնոլորտային ուսումնասիրություններ, որոնք ունեին հետագայի համար շատ կարևոր նշանակություն։ Այսինքն մենք այդ տեխնոլոգիական հնարավորություն, այսինքն այդ պոտենցիալը գիտական դեռևս չի վերացել։ Հետաբար այդ գիտական պոտենցիալը Ռուսաստանի հետ համատեղ, պետք է դնել նոր շրջանառության մեջ, բարձրացնելով ռազմարտունաբերության ոլորտում ինտեգրման մի նոր բակարդակի։ 1.5 տարի մենք մսխել ենք ժամանակը։ Մենք 1.5 տարի ոչինչ չենք արել։ Հասկանում եք։ Այս սա է, որ ուղղակի հիմա դարձնում է անխուսափելի կտրուկ քայլեր, որպեսզի կարողանանք դիմագրավել։ Ցավոք սրտի, եթե իշխանությունը շարունակում այսպես, նա պետք է հեռանա, որտեղ ամենահամար մեկ խնդիրը վտանգը սպառնալիքը դառնա գործող իշխանությունը։ Եվս մեկ տասնյակ, պարոն Բագրատյան, իշխանության ուրեմն հեռացման Նպատակը դա չի։ Նպատակը այդուհանդերձ մեր տնտեսությունը, մեր տնտեսական կարողությունները առավելագույնս ծառայեցնել մեր անվտանգային խնդիրներին։ Եթե դա չի արվում, ուրեմն սա արդեն սպառնալիք է։ Ինքը վտանգ է ներկայացնում։ Պարոն Հարությունյան, ես կանդրադառնանք, տեսեք, մեր ժամանակը մոտենում է ավարտին։ Ես մի այսպիսի մի յուրահատուկ հարց եմ ուզում տալ։ Ասենք դուք հենց հիմա ուրեմն լինում է իշխանափոխություն, և դուք կառավարության ղեկավարն եք, առաջի 3 քայլերը հրատապ, առաջի 3, միգուցե հարցը մի քիչ ձևակերպումը ձեր դուրը գա թե չգա, բայց այնուամենայնիվ ինչ կարևորագույն առաջի 3 քայլեր կանեք, կղադրային բարձ հարցի մասին չեմ ասում, խնդրեմ։ Մի քանի հարցով այդ հարցերն ինձ տվել են, կարամ ասեմ հետևյալը, ընդամենը մի շաբաթ բանակի նախնական կոնցեպցիա եւ 8-րդ օրվանից սկսած պիտի աշխատենք դրա վրա։ Ես կռազմականացնեմ ամբողջ Հայաստանը, սահմանային բոլոր բնակավայրերը։ Նույնիսկ կանայք պետք է ցենք բռնել իմանան, կրակել իմանան։ Եվ կսկսեմ անմիջապես աշխատանքները ըստ այդ միջապատվա պլանի բանակի ամրացման։ Ես հիմա չեմ խոսում ստրատեգիական զենքի մասին, բան որի նկատմամբ մենք անապաղ կսկսենք աշխատել։ Սա կլինի մեր առաջի քայլը։ Երկրորդ քայլը նույնպես կլինի ռազմական։ 20-րդ պատերազմի վերլուծությունը եւ դրա արդյունքները։ Ոչ թե քննիչ հանձնաժողովի։ Քննիչ հանձնաժողովի ինչ են։ Ուղղակի հասկանալի է, թե դա ինչ է։
հայտարարակ, հա։ Անլուրջ է։ Հա։ Անլուրջ։ Հա։ Երրորդ քայլը նույնպես կլինի ռազմական։ Ռազմահայրենասիրական ռոպագանդա։ Ուհ։ Շատ բան։ Ձերս չեր հասնի տնտեսության այդ առաջին քայլը։ Շատ բան, դուք շատ անկեղծ եք ձեր հարցադրումների մեջ, բավականին անկեղծ եք։ Պարոն Բագրատյան, պարոն Հարությունյան, նույն հարցը ուղում եմ ձեզ։ Դուք վաղվանից ընտրվում եք Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ինչ կանեք արդյոք։ Ես ասեմ անկեղծ կնախատրեի վարչապետի խորհրդական լինել, քանզ վարչապետ, անկեղծ եմ ասում։ Բայց նա խորհրդական խորհրդները ասում։ Ես որևէ մեկին, այդ թվում նաև պարոն վարչապետին չեմ նախ, պարոն Բագրատյանին չեմ նախանձ ես պայմաններում վարչապետի պաշտոնը ստանձնելու առումով։ Բայց ավելացնեմ, անկասկած արդեն իմ մտածումները հասկանալ, ես գտնում եմ, որ բանակի կոնցեպտը ամենահարատապն է, եւ անկասկած պետք է սկսել անհապաղ բանակցություններ Ռուսաստանի հետ, ռազմարդնաբերական մեր համալիրը ինտեգրացիոն մի նոր մակարդակի վրա, մեր ամբողջ գիտատեխնիկական պոտենցիալը պետք է ներգրավի այդ խնդրին։ Բոլոր այն կառույցները, ակադեմիական եւ ոչ ակադեմիական, հատուկ կոնստրուկտորական բյուրոները, գիտատեսական ինստիտուտներ եւ այլն եւ այլն, որոնք ունակ են պաշտպանության ոլորտում աշխատել, այսինքն խոսքը գնում է սկսած փոքր քիմիայից մինչեւ ճշգրիտ սարքաշինություն, ռադիոէլեկտրոնիկա, միկրոէլեկտրոնիկա եւ այլն, հասկանալի չէ, ռադիոֆիզիկա, էլեկտրոնիկա։ Բարի հիշողություններ։ Այո, այսինքն ես սա կանեի, սա որտեղ շատ կարեւոր է, երբեք սա անել ուշ չի։ Երբեք սա անել ուշ չի։ Հաջորդը, բանակի կոնցեպտիալնելով կպայմանավորվի Ռուսաստանի հետ, մեր միակ դաշնակցային գործընկերոջ հետ, ռազմական ոլորտում, ռազմաքնաբերության ոլորտում, որոնք են այն հրատապ զինատեսակների խնդիրները, որոնք պետք է մենք ունենանք։ Եվ սկսել այդ զինատեսակները, որտեղ դրանք կիրառելու օգտագործում շատ էական նշանակություն, բանակը ըստ էության բարեփոխել նման կոնտինգենտ նախապատրաստելու, դրանք օգտագործելու համար։ Բայց սրանից զատ ես սկսեի բանակցություններ։ Ես գտնում եմ, որ նույնիսկ այս պայմաններում դիվանագիտական պոտենցիալը օգտագործում չի օգտագործվում։ Այդ հանդիպումները, շփումները, դա պոտենցիալ, դա դիվանագիտություն չի։ Դրա համար շատ պետք չի բան դնել։ Խոսքը գնում է իրականում կոնցեպտուալ դիվանագիտական կոնցեպտուալ քարտադրումներ, որոնք կապված են թե Արցախի եւ թե Հայաստանի անվտանգության հետ, այդ դրանց շուրջ բանակցային գործընթացում քո ամբողջ ներուժը օգտագործել։ Ես երեկ ասել եմ, հիմա եմ ուզում կրկնել։ Բոլորը խոսում ենք անվտանգության մասին, Արցախահայության։ Միթե պարզ չէ, որ Արցախահայության անվտանգության համար 1 երաշխավորը, երաշխիքը, դա նրա ցանկացած կարգավիճակն է Ադրբեջանի կազմից դուրս։ Միթե պարզ չի։ Ավելին, եթե հիմա որոշը մեկը փորձում է ինձ մեզ համոզել, թե Արցախը Ադրբեջանի կազմում սխալ էր ասել, որ նա հեռանկար չունի, չունի, չէր կարող ունենալ, ես ասում եմ, իհարկե դուք ճիշտ եք, հեռանկար կունենար, բայց եթե հեռանկարը կլներ Նախիջևանա, Նախիջևանի հայության հեռանկարը, սա էր լինելու։ Հաջորդը, մենք այսօրվա դրությամբ Արցախի պարագայում ունենք շատ հզոր իրավական քաղաքական կռվաններ։ 91 թվականի դեկտեմբերի 25-ին Ալմատայի այդ SNG-ի ստորագրման այդ պրոցեդուրան, եթե կուզեք, կարող էր լիարժեք մասնակցել նաև Արցախը, որտեղ Արցախը արդեն դեկտեմբերի 10-ի խորհրդային միության կազմից դուրս էր եկել եւ ըստ էության հրճակել էր որպես ինքնուրույն պետական կազմավորում։ Այդ այն դեպքում ուշադրություն դարձրեք, Ադրբեջանի անկախությունը վրա է հասել փաստացի Սովետ միության կազմակերպումից հետո, Ադրբեջանը հանրակրվե չի անցկացրել, նա նոյեմբերին ընդամենը հայտարարել էր իր նրանց մեջլիսի նախագահությունը, որոշում էր կասել անկախության վերաբերյալ, բայց այն ժամանակվա խորհրդային միությունում գործող օրենքի սահմաններում Ադրբեջանը չի անկախացել։ Եվ եթե ենթադրենք այդ SNG-ի ձևավորումը կամ խորհրդային միության կազմակերպումը լիներ ոչ թե 91 թվականի դեկտեմբերի 25-ին, այլ նրանք ասենք թե 92 թվականի մայիսի 25-ին, Ադրբեջանը այդ ժամանակ դառնար անկախ։ Հետևաբար այս պայմաններում բանակցային սեղանի վրա կան շատ լուրջ իրավական, քաղաքական, ուրեմն կռվաններ, որոնք բավարար են միջազգային հանրության եւ վերջի միջազգային հանրության այս հարցադրումին արձանագրելու համար։ Եվ վերջի թեզը, ամենակարևորը, մենք պետք է հիմա հրապարակավ հայտարարենք, Արցախի կոնֆլիկտը, հակամարտությունը չի լուծվել, որովհետև նույնիսկ նույն Շարլ Միշելը չի կարող դա ընդունել, որովհետև չի կարելի կոնֆլիկտը համարել ուժով, ուժի, բռնի ուժի կիրառմամբ։ Հետո բար, եթե չի լուծվել,
ուստեղ որևէ եվրոպացի ձեզ չի կարող մերժել, եկեք խնդրեմ, մենք ունենք ձեր կողմից նաև մեր կողմից աջակցություն ստացած մադրիդյան սկզբունքներ, Մինսկի խմբի շրջանակներ, եկեք քննարկենք։ Սա կրկնում եմ, բացի այն ռազմականը, որ ես ասում եմ, դա խիստ անհրաժեշտ է, նախ եւ առաջ ես օրինակ ոչ թե նախ եւ առաջ դրան զուգահեռ եւ ոչ երկրորդ պլանում կարևորություն կտա դիվանագիտական կարողությունների ամբողջ օգտագործմանը եւ դա հաջողության գրավականն է։ Շատ բարի, շատ բարի, պարոն Հարությունյան, պարոն Բագրատյան, պարոն Հարությունյան, շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր, նու հետաքրքիր բառը մի քիչ ոչ շատ արդիական քննարկման համար, դա եմ ես ուզում ասեմ, շատ արդիական, իհարկե հիմա մեր ուրեմն ուշադրությունը մի կողմից ազատության հրապարակման, մի կողմից մարդիկ իրենց տներում, բնակարաններում քննարկում են, ինչ կլինի, դուրս եկան, դուրս չեկան, մի մասը ասում է, թե ալիքը ստացվում է, թե չի ստացվում, ստացվելու է անպայման։ Պարտադիր չի, որ մի քանի 100 հազար ժողովուրդ դուրս գա, դրա ժամանակներ կգա, չգիտեմ, եւ այլ եւ այլն։ Մեկ բան ակնհայտ է, ես ուզում եմ վերադառնամ հետեւյալ թեզին։ Ես դիմում եմ սիրելի հայրենակիցներին, նաեւ մեր Արցախի հայրենակիցներին, Ստեփանակերտում եւ շրջաններում, դուրս եկեք Ստեփանակերտի հրապարակ, ոնց որ 88 թվականի փետրվարի 19-ին, փետրվարի 18-ին դուրս եկեք եւ պաշտպանեք Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը, որտեղ այն ժամանակ էլ ընդունվեց, ուրեմն Ադրբեջանի կազմից դուրս գալու եւ Հայաստանի միանալու որոշում, հիմա ընդդեղից պետք է այդ իմպուլսները ստանա։ Ցավոք, եթե ասում ենք ժողովուրդը, այ գնում ենք արտնացման ճանապարհով, մի քիչ իմ համար անհասկանալի չէ դա, ոնց պետք է արտնացնենք, եթե մարդը չի ուզում արտնանա։ Մարդը չի ուզում արտնանա, չես արտնացնում։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն տեսեք, որ մենք որ կետում ենք գտնվում։ Ես չեմ ուզում ասեմ, որ ամենածայրահեղ կետում, բայց նախկին վարչապետերը նաև իրենց ֆորմուլաները ասացին, եւ պարոն Բագրատյանը, եւ պարոն Հարությունյանը, իհարկե պարոն Բագրատյանը որպես վարչապետ, պարոն Հարությունյանը պայմանական, այսպես ասեմ, վարչապետի խորհրդական, կարևոր չի։ Կարևոր չի։ Կարևոր չի։ Դա գոնե գլխավոր խորհրդական։ Դա էլ ուրեմն շատ անկեղծորեն, այսպես ասեմ, կամ դիվանագիտորեն, խնդիրը դրա մեջ չի։ Բայց ես չեմ էլ ուզում ասեմ, որ Հայաստանում 3 միլիոն վարչապետացու կա։ Եկեք մի անկեղծ ասենք, էլի պետք է դա բան չկա, էլի։ Մի ներող պետք լինի մի շատ կարևոր ռեպլիկ, որովհետև եթե ռեպլիկա ասեմ ձեզ, եթե խոսքը գնում էր այն ինչ անել, չէ՞, ինչ անել, բայց ինչ որ մենք շարադրեցինք, ես մի առաջարկել ունեմ այսօր ընդդիմությունը կարող եմ առաջարկել, թե ինչ մեխանիզմներով պետքա ձևավորվի, ո՞ ձևը, ոչ թե ստվերային կառավարություն, այլ ալտերնատիվ, այլ ընտրանքային կառավարություն։ Հանրությունը պետքա լսի գործող իշխանությանը, մեկը լսի այլ ընտրանքային կառավարությանը, վարչապետ եւ մի 5-6-7 հոգի կլուչովոյ անկյունակարային դերակատարում ունեցող, ընդ որում վարչապետի կողմից ընտրված։ Այդ ժամանակ հավատացնում ձեզ, ուղղակիորեն կլինի քաղաքական process, որը հնարավոր չլինի կասեցնել։ Շատ բարի։ Ձեր հայրենակիցներ, մենք տեսնում ենք, որ քաղաքական ճգնաժամը անցած ամիսներին ոչ թե չի հաղթահարվել, այլ հակառակը ավելի խորացել է, ուղղակի քաղաքական մեծամասնություն չի ուզում դա ընդունի, որ այդպես է։ Վեր են կենում, ասենք, մեր ընդդիմադիրները ամբիոնից քննադատում, ընդդեղից արդեն մի քանի հայտնի դեմքեր վեր են կենում, ասում են, դե դուք ստում եք, սենց է, նենց է։ Ուրեմն ըստ երևույթին այդ խորհրդանանում անելիք չկա, իմ կարծիքով։ Այո, պետք է հիմա մենք գնանք այսպես կշռադատված լուրջ քայլերով եւ կտեսնենք, որ արդյունքները անպայման լինելու են, Արցախը սպասում է մեզ, բայց նաև Հայաստանը մենք պետք է սահմանները չկորցնենք։ Շնորհակալություն նորից, սիրելի հայրենակիցներ, մենք կհանդիպենք հաջորդ հինգշաբթի։